Նախ շնորհակալ եմ մեր հանդիմադիր գործընկերներին, հստակ, սուր և հետաքրքիր մտքեր արտահայտելու համար, միշտ ակնկալում եմ ձեզանից նմանատիպ դիտարկումներ, թեկուզ ինչ-որ մտորումներ, մտահոգություններ, որովհետև սա մշտապես ստապության մեջ է պահում գործող քաղաքային իշխանությանը և մշտապես պարտադրում է թե քաղաքապետին, թե քաղաքային իշխանություններին ավելի ուշադիր լինել, ավելի զգոն լինել, միշտ քննարկել խնդիրները, խնդիրներին հրատապ լուծումներ տալ։ Բայց նաև ուզում եմ ասել, որ օբյեկտիվությունը շատ կարևոր մի գործոն է, որը երբեք չի կարելի կորցնել, որպեսի ընդհանուր բոլորս միասին, քանի որ ավականին դա ոչ միայն իշխող կամ ընդդիմադիր, հա, ֆրակցիաներն են, այլ ավականին դա ընդհանուր մի մարմին է, որին ձայն է տվել մեր բնակիչները, մեր երևանցիները։ Եվ երբևիցե ավականին իրավունք չունի ընդհանուր առմամբ շեղվել ճիշտ ուղղից, իսկ օբյեկտիվությունից շեղվել և մտնել սուբյեկտիվության դաշտ, դա ճիշտ չէ քաղաքի նկատմամբ, ճիշտ չէ մեր երևանցիների նկատմամբ։ Օբյեկտիվությունը հետևյալն է։ Այո, եթե մենք շատ հստակ նայում ենք և կոնկրետացնում ենք, ասում ենք կորոնավիրուս պատրաստ հովվոլորը դրանից չի։ Կներեք, ես պետք է փաստեմ, որ անգամ ամենամեծ տնտեսությունները, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Ռուսաստանի Դաշնությունը, Եվրոմիությունը մի այնպիսի իրավիճակում են հայտնվել, որը չի եղել տասնամյակներ, եթե ոչ հարյուրամյակներ։ Այսինքն տնտեսությունը այնպիսի անկում է ապրել Չինաստանի Հանրապետությունը։ Իրենք այս պահին լուծումներ են ման գալիս և դեռ լուծումներ չկան և չեն գտնվել և տնտեսությունները բոլոր այդ հիմնշած մեծագույն տնտեսություններում, խոշոր պետություններում ահավոր անկման մեջ են։ Խոսենք Հայաստանի Հանրապետության մասին և մասնավորապես Երևան քաղաքի մասին։ Ինչ է կորոնավիրուսը։ Սկսենք կորոնավիրուսից։ Կորոնավիրուսը դա սահմանափակումներ են։ Եվ բնականաբար ես հիմա մի քանի, հա, ինձ ուղարկեցին 300 միլիոնի միայն անցումների տենդերներ էր դրված։ Չեն եկել, չեն մասնակցել։ Ինչու՞, որովհետև պարզ է, մարդը հասկանում է, որ գա մասնակցի հաղթի, այս սահմանապակումների վիճակում չի կարողանալու կատարել աշխատանքները և բնականաբար ընկնելու է սև ցուցակ։ Եվ ոչ մի իրեն հարգող ընկերություն երբևիցե չի ուզում ընկնել սև ցուցակ, որովհետև բոլորը անընդհատ հույս էին փայփայում, որ այս վիճակը կանցնի և թեկուզ գոնե տարվա երկրորդ կեսից իրենք սկսեն աշխատել, ապա ինչու առաջին կեսին ընկնել սև ցուցակ և չշարունակել աշխատանքը։ Եթե նայենք կոնկրետ այդ մտցույթին, հա, կասես, բայց ինչ կապ ունի կորոնավիրուսը անցման հետ։ Դեֆակտո ոչինչ։ Ինչի չի կայացել, ճիշտ չեք կազմակերպել։ Կներեք, շատ պարզ և բնական պատճառահետևանքային կապ է, որովհետև մարդիկ հաշվարկում են, ինչ կարող են անել, ինչ չեն կարող անել։ Եվ գնալով անընդհատ խստանում էր։ Եվ ես ձեզ ասեմ, եթե մենք հիմա նայենք եվրոպական քաղաքներին, այսօր շատ և շատ քաղաքներում, անգամ երկրներում, քաղաքից քաղաք տեղափոխվելն է արգելափակված այս պահին, մարզից մարզ, և այնտեղ նորից անկում է ապրում ես ամեն ինչը։ Եվ այս նույն խնդիրները, ինչը մենք ունենք, ունեն բոլոր լավագույն, այսպես ասեմ, քաղաքները։ Այնուհետև, եթե դրանով սահմանափակվեր 2020 թվականը, մենք Աստծուց շատ շնորհակալ կլինեինք, որովհետև եկավ երկրորդ արհավիրքը, որը ընդհանրապես կարելի ասել ջնջեց մեր բոլորի պլանները, հույսերը և ամեն ինչ։ Եվ այդ պարագայում ինչ կապ ունի կատարողականը դրա հետ, շատ ուղիղ, շատ ուղիղ։ Նախ սկսենք նրանից, որ այո, մարդկային ռեսուրսը բոլոր ընկերություններում, բոլոր շինարարական ընկերություններում մարդկային ռեսուրսը ուղղվեց դեպի մոբ, բոլոր ընկերություններում շինարարական տեխնիկան ուղղվեց դեպի ռազմաճակատ, այսինքն բացարձակ կանգնեցին բոլոր աշխատանքները։ Եվ այս պարագայում ասել, դե ամեն ինչը չի կարելի գցել կորոնավիրուսի և պատերազմի վրա,
ոչ մեկ ոչ մի բան վրա չի ուզում, ոչ մի բան գցել։ Մենք ուղղակի արձանագրում ենք եղելությունը, արձանագրում ենք այն, ինչ եղել է, և բացատրում ենք ինչի ինչից հետո է եղել։ Եվ ցավոք սրտի, այո, այս վիճակը ունենք։ Եվ կներեք, դեֆակտո արված աշխատանք, այո, ճիշտ է, այդ մենակ այդ 2-3 կետը, որ ասում եք տեղափոխվել է 21 թվական, բայց դեֆակտո այդ աշխատանքները կատարվել են, վերելակները տեղադրվել են, ավտոբուսները եկել են, դեֆակտո այդ աշխատանքները կատարել են, Երևանցին դա տեսել է, և ես 70-ից 74% կատարողականը այդ իրավիճակում համարում եմ լավ ցուցանիշ։ Ասեմ ավելին, նաև հավաքագրումն եմ մեր այդ տարվա համարում լավ ցուցանիշ, 91% հավաքագրում, իշնորիվ մեր քաղաքապետերի, իշնորիվ նաև քաղաքապետարանի բոլոր աշխատակիցների, քաղաքապետարանների։ Դա հսկայական ծավալի աշխատանք է եղել, որ այդ վիճակում գտնվող ամբողջ տարի կորոնավիրուսի և այնուհետև տարավերջ պատերազմական վիճակում գտնվող երկրի մայրաքաղաքում բնակչությունը, նաև շնորհակալ եմ բնակչությանը, երևանցիներին, որոնք չեն դադարել վճարումներ անելով, հասկանալով, որ այդ վճարումները պետք է քաղաքին, որպեսզի քաղաքը կարողանա վերականգնվի և մտնի իր բնականոն հունի մեջ։ Այո, կատարողականն է այդ ամենի հետ շատ մեծ կապ ունի, իսկ այդ, որ ասում եք, այս տակադան մյուսը և այլ են, հարգելներս, ես ուզում եմ հիշեցնել ձեզ, որ անցած տարի մեր քաղաքային կայուն զարգացման ներդրումային ծրագրով, որը մենք ենք անում, քաղաքն է անում, քաղաքային իշխանությունն են իրականացնում, 71% ենք ունեցել, գրեթե ամենամեծ տոկոսը ամբողջ պետությունով, և արվել է, և չի կանգարել, և այդ աշխատանքները չեն կանգարել, կամուրջի շինարարությունը, որը պետք է լինի, և այս տարի տարվակեսին մենք կտեսնենք արդյունքները, և երևանցները կվայելեն այդ ամենը։ Այո, դա էլ է ազդել։ Կներեք, իսպանական ընկերությունը ամիսներով չէր կարողանում բերել իր թե աշխատողներին, թե տեխնիկան, թե նյութերը, որոնք Հայաստանում գոյություն չունեն այդ կամուրջը կառուցելու համար։ Եթե ուղիղ հարցեք, ի՞նչ կապ ունի կամուրջը կորոնավիրուսի հետ, ոչ մի, կամուրջը չի կարող վարակվել կորոնավիրուս։ Բայց մարդիկ, ովքեր դա պետք է անեն, և այդ մատերիալը, որը պետք է բերվի, այո, սահմանափակումների պատճառով և մարդկանց ռեսուրսի պակասի պատճառով չեն կարողանում դա անել։ Եվ այդպես կապվում է։ Եվ նորից եմ ասում, դա չի նշանակում, որ 100%-ով բոլոր խնդիրները եղել են կորոնավիրուսից և ցավոք սրտի պատերազմից, բայց սա շատ մեծագույն դեր է խաղացել այդ ամենում։ Նաև ուզում եմ մի քանի անգամ նշեց, որ դե աշխատավարձերը տրվել է դրա հաշվին կատարողականը, ուրեմն ուզում եմ ասել, որ քաղաքապետարանի ամբողջ աշխատակազմը, մեր քաղաքապետարանների ամբողջ աշխատակազմը տիտանական աշխատանք են կատարել ամբողջ տարի կորոնավիրուսային վարակի դեմ պայքարի մեջ։ Չկար այնտեղ, գիտեք, ես այս վարչությունից եմ, ես այս մեր առևտրի վարչությունն է, մեր, չգիտեմ, բարեկարգման վարչությունն է, մենք առողջապահական վարչությունը չենք կապչում, կապ չուներ, բոլորը լծված էին այդ աշխատանքին, մենք ստեղծել էինք խմբեր, որոնք ոստիկանության հետ համատեղ պատրուլ էին անում մեր ամբողջ քաղաքը, մտնում էին բնակարաններ, խնդրում, օգնում, տանում հիվանդանոցներ մարդկանց, հիվանդանոցներից տեղափոխում, այսինքն արվել է ամեն ինչ, մարդիկ անկախ իրենց մասնագիտությունից, անկախ իրենց այն մասնագիտական գիտելիքներից, որոնց համար իրենք վճարվում են, արել են ամեն ինչ, ինչը հնարավոր է, իսկ պատերազմի ընթացքում դա ուղղակի աննկարագրել է, ուղղակի աննկարագրել է, և ես շատ շնորհակալ եմ բոլորից, շատ շնորհակալ եմ նաև ընկալման համար, որ այդ իրավիճակում 6 ամիս, և արդեն քանի ամիս է այս տարի, բայց արդեն կոնկրետ 6 ամիս պարգևատվություն չեն ստացել, և աշխատել են ամեն ինչ առանց ինչ-որ հավելյալ գումարների, որը իմիջիալոց բոլոր այլ կազմակերպությունները ստացել են։ Եվ այդ ընկալումը եղել է, մարդիկ դա արել են, որովհետև ամեն մեկը հասկացել է, որ այս ծանր իրավիճակում պետության քաղաքի դա իրենց պարտականությունն է, էլ եթե հիմա չէ, ապա երբ, ապա ինչու են իրենք դարել համայնքային ծառայող, հենց համայնքային ծառայող, երբ որ դու գնում ես այդ աշխատանքի, դու պետք է հասկանաս, որ դու մի կողմ ես դնում ամեն ինչ, քո անձնականը, քո ընտանիքը և քո առաջի պարտականությունը ամենածանր պահերին լինել քաղաքի կողքին, պետության կողքին, դժվար կարության մեջ հայտնված մարդկանց կողքին, թողնելով ընտանիքը, անձնական հոգսերը և այլն։ Ես շատ շնորհակալ եմ բոլորից, ես ուղղակի ուզեցի
օգտագործելով այս նարավությունը եւս մեկ անգամ է շնորհակալությունը հայտնել, ասել որ քաղաքապետարանը աշխատել է շատ, աշխատել է գերծանրաբեռնված, այսինքն կատարողականը որ մենք թվերով տեսնում ենք, իհարկե կատարողականի մեջ չի գրվել որ մարդիկ փողոցներով մանային գալու օգնում էին, այս այն անում են, դա կատարողականի մեջ ոչ մի բան չես կարող, անգամ չես էլ կարող օրենքով էլ չկա այդպիսի կետ որ գրես, բայց այդ մարդիկ այդ ամեն ինչը հայտնել եւ դա պետք է գնահատել։ Իրենց զբաղվածությունը եղել է ոչ թե 100%, այլ կարելի է ասել 200% եւ 300%, դա անձնակազմի մասով։ Իսկ թվերի մասով եւ ընկերությունների մասով, որոնք չեն մասնակցել, որոնք չեն եկել կամ եկել են, մասնակցել են եւ ուղղակի չեն կարողացել անել իրենց աշխատանքները, կարծում ես արդեն անդրադարձա եւ եւս մեկ անգամ կարիք չկա դրա մասին հիշեցնելու։ Այո, շատ ընկերություններ նաեւ ուղղակի կներեք, որ այսպես եմ ասում, քաշվել են, այսինքն իրենք ունեն հաղթած տենդերներ եւ ուղղակի չկարողացան իրականացնել, թե մարդկային ռեսուրսի, թե դրսից ներկրվող այդ մատերիալների հետ, այդ թե շինարական, թե այլ գործունեության, նույն, չգիտեմ, բժշկական սարքավորումների, այս ամենը մեծագույն խոչընդոտ է հանդիսացել պրոցեսներին։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ մեր ընդդիմադիր գործընկերներին այնուամենայնիվ հարձանագրելու խնդիրները, բայց ես կոչ եմ անում բոլորիս մնալ օբյեկտիվության սահմաններում։ Շատ շնորհակալ եմ, ներություն եմ խնդրում, եթե մի փոքր երկար ստացվեց, այս պահին կխնդրեմ, որպեսզի գրանցվենք քվեարկության համար։